Ձեր Նիկոլը այդ կործանարար պատերազմից հետո մեկ անգամ ռիսկ չի արել գնա Արցախ, որովհետև ներողություն, ընդհատում եմ ձեզ, խնդրում եմ ինձ լսել, խնդրում եմ կորեկտ արտահայտվել ձեր գործընկերների նկատմամբ, ձեր կարծիքով, ձեր կարծիքով անձի անձնավոր անձի անունը հնչեցնելը կորեկտ չէ, ինչ ժամանակ դուք ստանում եք դուք կզրկվեք ձայնից, ինձ ստանում եք, դուք աշխատակազմ ունեք, իրենց հարցրեք, թե դուք երբ կարող եք ինձ զրկել ձայնից, շարունակեք։ Երբ Նիկոլը ուղղակի ռիսկ չի արել գնալ Արցախ։ Նկատողություն եմ հայտարարում, հաջորդիվ դուք զրկվելու եք ձայնի իրավունքից։ Ազգային ժողովի պատգամավորին նկատողություն հայտարարել արտահայտություն, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում, ես շարունակում եմ, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում, խնդրում եմ ինձ կանոնակարգ օրենք չսովորեցնել եւ լսել ձեր զուգահեռ չխոսել, խնդրում եմ շարունակել եւ եթե եւս մեկ անգամ Ես նորից եմ կրկնում ազգային ժողովի կանոնակարգ օրենքում ազգային ժողովի պատգամավորին նկատողություն անել արտահայտություն գոյություն չունի, հարյուրավոր աշխատակազմ ունեք, հարցրեք, թող ձեզ հուշեն։ Եվ եթե ուզում եք իմանաք, այո, Արցախի հարցերով հանձնաժողովը պետք է լինի գլխադասային բոլորեն գերատեսչությունների համար, որտեղ կարող է քիչ թե շատ առնչություն ունենալ Արցախի հիմնախնդրի լուծումը կամ որևէ կերպ կարողանան իրենք ապահովել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի շուտափույթ լուծումը։ Ես իհարկե գիտեմ, որ դեմ եք քվեարկելու, և ուզում եմ ասել, որ այդ դեմ քվեարկությունը ընդհանրապես գումարվելու է ձեր այս 3 տարիների անգործությանը, լռելային համաձայնությանը եւ մնացած բոլոր այն հանցավոր վարքագծի դրսևորումներին, որ ունեցել եք դուք այս ընթացքում։ Ու այս քվեարկությունը մնալու է պատմության մեջ, հետեւյալ տեսական վերնագրով, թե ինչպես կարողացան ուղղակի անդեմ ու անկարծիք մարդիկ կապիտուլանտ Նիկոլի հրահանգով դեմ լինել Արցախի, ուրեմն անջատեք խոսափողը, անջատեք խոսափողը ելույթ ունեցողի, նախազգուշացում հայտարարելուց հետո անջատեք խոսափողը, Տիկին Մկրտչյան, դալիճում լռություն, Տիկին Մկրտչյան, ես եմ վարում նիստը, դուք չէ, որ պետք է ասեք, ով ինչ պետք է խոսի, ես արդեն խնդրել եմ, որ պատգամավորը չմիջամտի, և ես զարմանում եմ, որ դուք փորձելով իմ կարծիքով աչքի ընկնելով, այս 3-4 օրվա ընթացքում լռություն, ես կրկնում եմ ձեզ, դուք ձեզ թույլ եք տալիս, ես կարող եմ անել այն, ինչ որ ես անում եմ, ես ձեզ նորից եմ ասում, այս 2-3 օրվա ընթացքում չի եղել նման դեպք, որ պատգամավոր իրեն թույլ է տվել ձեր բառապաշարը։ Ես ձեզ արգելում եմ այդ բառապաշարով ստեղ խոսելը, այո, իրավունք ունեմ, ես ձեզ կարող եմ նույնիսկ դահլիճից դուրս հրավիրել հիմա և թույլ չթողնել։ Եթե ուզում եք աչքի ընկնել, աչքի ընկնելու տարբեր շատ ձևեր կա։ Շնորհակալություն, ձեր ժամանակը ավարտվել է, մի ստիպեք հաջորդիվ ոչ, զբաղեցրեք ձեր տեղը, ես անջատել եմ ձեր խոսափողը կանոնակարգ օրենքի 52-րդ հոդվածի 3-րդ կետի համաձայն։ Խնդրում եմ, եթե վեճ ունեք, մենք հետո դա կարող ենք քննարկել, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Տիկին Մկրտչյան, լքեք կենտրոնական ամբիոնը։ Մի ստիպեք, ես անվտանգության աշխատակիցներին հրավիրեմ և իրենք ձեզ դուրս բերեն։ Ես ուրախ եմ, որ դուք ձեզ ներշնչել եք, որ դուք ամեն ինչ ասցիք և ավարտեցիք, լավոր եմ ցանկանում ձեզ, վստահ եմ, որ ձեր փորձը ձեր համար կհամարեք հաջողված։ Շնորհակալություն։ Որը մեր տեսանկյունից կլինի միջազգային հաղորդակցության կարևոր ուղի, և եթե հետևել եք, ես հայ վրացական միջկառավարական հանձնաժողովի խորհրդի նիստում այդ միտքը ձևակերպել եմ, որ եթե մեզ հաջողվի, էլի եմ ասում, եթե մեզ հաջողվի մեր արդենից նշած տրամաբանության և սկզբունքների շրջանակներում գալ համաձայնության, մեր նպատակադրումն է մեր ունեցած հյուսիս հարավ նախագիծը իր բովանդակության և էության մեջ ընդլայնել
եւ այն դարձնել ոչ միայն հյուսիսարավ, այլեւ արևելք, արևմուտք։ Այսինքն մոտավորապես այսպես Խաչաձև ճանապարհ, որը էականորեն կմեծացնի այդ ճանապարհի նշանակությունը։ Հիմա Սամվել Ալեքսանյանը հարցնում է անվտանգության ինչ երաշխիքներով։ Ես գիտեք ինչի անվտանգության ու անվտանգության։ Այդ ճանապարհով երթևեկողները ենթադրում են։ Այդ ճանապարհով երթևեկող ադրբեջանցիների մասին է խոսքը, թե այդ հայերն էլ երթևեկելու են ադրբեջանցի։ Դե փոխադարձաբար այդ երաշխիքները մենք պետք է կոնկրետացնենք։ Free News-ից ընկալումը այն է, որ պետք է ուղեկցումներ կազմակերպվեն։ Այսինքն անվտանգությունը պետք է ապահովի, բայց ելի եմ ասում, իրական հարցը իրավական ռեժիմների շուրջ, ոչ, այսինքն դա ակնհայտ է, որ պետք է գործի երկրների սուվերենության և տարածքային ամբողջականության շրջանակներում այն երկրների, որոնց տարածքով այդ ճանապարհները անցնում են։ Այստեղ կա իրավակարգավորումների կոնկրետ, պրակտիկ իրավակարգավորումների հարց, ու եթե մենք մեզ հաջողվի համաձայնության գալ, այդ դեպքում մնացած հարցերը, երթուղին եւ այլն, իսկապես դառնում են տեխնիկական խնդիրներ։ Անվտանգությունը շատ կարևոր անվտանգային, բայց դա էլ կազմակերպելու հարց է, եւ կա ըմբռնում, որ օրինակ ուղեկցումը հնարավոր տարբերակներից մեկն է։ Free News-ից հարցնում են։ Նոր Հայաստան հեռուստաընկերությունից հարցնում են, որքան կարժանա Ադրբեջան Նախիջևան երկաթուղու շինարարությունը հայկական հատվածում, քանի որ կան տարբեր գնահատականներ 200-ից մինչև 700 միլիոն դոլար, եւ եթե Հայաստանի համար վերաբացվի երկաթուղային հաղորդակցությունը Ադրբեջանի տարածքով, արդյոք երաշխավորված կլինի բեռնափոխադրումների անվտանգությունը։ Դե գիտեք, եթե բեռնափոխադրումների անվտանգությունը ապահված չլինի, բեռնափոխադրումներ տեղի չեն ունենա։ Եթե այդ պայմաններում ենթադրենք հայկական բեռները Ադրբեջանի տարածքով չանցնեն, ադրբեջանական բեռներն էլ հայկական տարածքով չեն անցնի, բայց բնականաբար երբ որ մենք քննարկում ենք այդ հարցերը, նկատի ենք ունենում եւ դա տրամաբանական է, պատկերացրեք ինչ անտրամաբանական կլինի, որ հանկարծ մենք ավտոճանապարհներ բացենք եւ այդ ավտոճանապարհ եւ երկաթուղի եւ դա չօգտագործվի։ Իսկ այդտեղ հարց կառաջանա, բայց քան ներդրումները ինչի համար արվեցին։ Ինչ վերաբերվում է գնահատականներին, գիտեք, այո, կա, ես 700 միլիոն դոլարը չէի լսել, 200 միլիոն դոլար գնահատական կա, բայց դա ավելի կկոնկրետանա նախագծերի եւ նախահաշիվների պատրաստ լինելու պարագայում, այդ բոլոր թվերը շատ մոտավոր են, այնպիսի մեծ մոտավորությամբ, որ տատանումը իրական գնահատականը կարող է այլ լինել, ես չեմ բացառում ոչ նվազման, ոչ աճման մասով, բայց դա արդեն նախագիծ նախահաշիվ լինելու դեպքում, ինչը մենք արդեն պատրաստվում ենք պատվիրել, այդ նախագիծ նախահաշիվ պատրաստ լինելու դեպքում բարձ կդառնա։ Այս անվտանգության երաշխիքների տրանսպորտ